այդ նույն Ալիևը խոստովանել է, որ եւս մի քանի օր, մի քանի շաբաթ ծմեր էր մոտենում եւ Քարվաճարի հատվածում իրենք ունենալու են լուրջ խնդիրներ, ես ասեմ ուղղակի, որ Քարվաճարում իրենք մի քանի հենակետ վերցրել էին, բայց 1-2 օրվա ընթացքում իրենք ոչ միայն հետ էին մղել, ըստ որոշ տվյալների որոշ հատվածներում առաջել էին գնացել։ Քարվաճարը վերցնել անհնարին էր, առհասարակ ես պատիվ եմ ունեցել տարիներ շարունակ շատ սերտորեն համագործակցել, հետո աշխատել զինված ուժերի համակարգում, պաշտպանության նախարարությունում։ Շաբաթը մեկ վերջի տարիներին 15-16 թվականին Արցախում եմ եղել, շատ լավ գիտեմ պաշտպանության բանակը։ Չի կարող որևէ մեկը ինձ համոզել, որ ադրբեջանական կողմը կարող էր մեզ հաղթել։ Դա ֆանտաստիկա է։ Դա ֆանտաստիկա է։ Օրինակ հիմա տեսեք, ես ասել եմ էլի առիթը եղել էլի եմ ասում։ Օրինակ Մարտունու հատվածում հիմա էլ մենք հետադարձ հայացք բռնենք, Մարտունու շրջանը բոլոր հաշվարկներով պետք է լիներ ադրբեջանական օկուպացիայի տակ, բայց չեղավ, որովհետև աննկուն կամք ունեցող տղեկ կային պաշտպանություն կազմակերպող Արարատ Մելքումյան կար, իր տղեկը կային, առասարակ լավ կազմակերպված ռազմական գործ կար, եւ օրինակ նոյեմբերի 9-ին արդեն վերջին հարձակումը ջիհադիստների ուղեկցությամբ Կարմիր շուկայի վրա հետ է մղվել խիստ սահմանափակ ուժերով ու միջոցներով։ Այսինքն մեր պաշտպանության բանակի ռեսուրսը այնքան էր, որ 44 օր, իհարկե այս կամ այն չափով աջակցություն Հայաստանի Հանրապետությունից այնուամենայնիվ եղել է, հիմա մենք չգիտենք հանձնաժողով կաշխատի վաղը մեր սորը կիմանանք ինչ ծավալի աջակցություն է եղել, բայց ընդունենք, որ եղել է, չէր կարող չլինել։ Պարտության սցենարը պետք է իրականացվեր այնպես, որ ճշմարտանման ներևար պարտություն, հասկանում եք, այնպես չէր կարող լինել, որ ուղղակի որևէ մի համբուշտ կամ ոչ մի կամավորական Հայաստանի Հանրապետությունից Արցախ չգնար։ Պարտության սցենարը պետք էր խաղարկել ճշմարտանման, հետևաբար ինչ որ ծավալի օգնություն Հայաստանի Հանրապետությունից եղել է, բայց հիմնական բեռը այնուամենայնիվ մնացել է պաշտպանության բանակի վրա, եւ այդ տարիների ստեղծած ռեսուրսով հնարավոր է եղել 44 օր պայքարել, բայց կարելի էր առաջի մի քանի օրերին կասեցնել ագրեսիան։